Պատգամավորական մանդատից հրաժարվելու Ռաֆի Հովանեսյանի որոշումը պայմանավորված է առաջիկա նախագահական ընտրություններով։ Այս մասին այսօր ազգային ժողովում հայտարարեց ժառանգություն խորհրդարանական խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանը։ Նշենք, որ երեք ժառանգություն կուսակցության վարչությունը նիստ է արել և, ինչպես նշվում է պաշտոնական հաղորդագրության մեջ, վարչությունը հավանություն է տվել Ռաֆի Հովանեսյանի զեկուցմանը և նախագահական ընտրություններին ընդառաջ հարգել է պատգամավորական մանդատը չվերցնելու նրա որոշումը։ Այսօր արդեն ազգային ժողովի նիստի ժամանակ խորհրդանի նախագահ Հովիկ Աբրահամյանը ընթերցեց Ռաֆի Հովանեսյանի պատգամավորական մանդատից հրաժարվելու դիմումը, և եթե 15 օրվա ընթացքում Հովանեսյանը դիմումը ետ չվերցնի, ապա նրա հրաժարականը կհամարվի ընդունված։ Նախագահական ընտրություններով է պայմանավորված Հակոբյանը Ռաֆի Հովանեսյանին։ Նաև նախագահական ընտրություններով։ Ի վերջո համապետական ամենակարևոր, եթե չասեմ կարևորագույն միջոցառումն է նախագահական ընտրությունները։ Ռաֆի Հովանեսյանն նաև կուսակցության ղեկավար է, կուսակցության լիդեր է, և կուսակցությունը ինքը ակին գործեր ունի անելու, և Ռաֆի Հովանեսյանը նպատակը հարմար գտա, որպեսզի բացարձակ արտահայտի, բայց պետք է նաև նկատի ունենալ, որ առաջիկայում նախագահական ընտրություններն են, և չի բացառում, որ Ռաֆի Հովանեսյանը առաջադրվի որպես նախագահի թեկնածու։ Պարզապես ցավում եմ, որովհետև չի կարելի, երբ ժողովուրդը ձայն է տալիս, ու ժողովրդի ձայնը որոշակի խմբով կամ անհատապես դու վերլուծես, դու էլ կորցնես այդ ձայները։ Վերջին հաշվով ժողովրդի ձայնը պիտի հարգել, եթե նախագահական ընտրությունները կամ թեկնածու պիտի լիներ, ամենամեծ ամբիոնը ազգային ժողովում է դրսևորումների տեսակետից։ Թե խորհրդարանում ով կզբաղեցնի Ռաֆի Հովանեսյանի տեղը, ժառանգություն խորհրդարանական խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանն ասաց, որ դեռևս այդ հարցը որոշված չէ, բայց իրենց համամասնական ցուցակում այս պայի դրությամբ որևէ տեղաշարժ չկա, եւս ցուցակի հաջորդը Թևան Պողոսյանն է։